Մենք այժմ Գեղարքունիքի մարզի այր գյուղում ենք, ինձից մի քանի կիլոմետր այն կողմ հայ-ադրբեջանական սահմանն է։ Օրերս պաշտպանության նախարարությունը հայտնեց, որ սահմանի այս հատվածում լարված է եղել։ Վախ կա, պարզ չէ։ Կա վախ։ Բայց թե չենք վախենա, մենք պայքար ենք մեր գյուղի համար։ Հիմա ես ռոպեիս տղաս պոստ էր։ Գեղարքունիքի մարզի սահմանամերձ վերին շորժայի դիրքերին մոտ գտնվող այրք գյուղում կրակոցներ պարբերաբար են լսվում։ Բնակիչների խոսքով հատկապես լարված է եղել նախորեին։ Շաբաթ օրը պաշտպանության նախարարությունը հայտնեց, որ կեսօրից հետո ադրբեջանական ուժերը կրակ են բացել վերին շորժայի մոտ տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Բաքուն էլ Երևանին մեղադրեց Գեղարքունիքի դիրքերից Քելբաջարի շրջանի Զեյլիկ բնակավայրի ուղությամբ կրակելու համար։ Ասում չում ուժեղ, բայց չաբա։ Կո սահմանամերձ գոտի ենք, պարզ չէ, որ կրակոսեր միշտ էլ կա, միշտ եղել է ու կլնի էլ։ Դե թուրքեր, որ մի տեղ թուրքա, թուրքեր չեն ստրվել, դու չէ գիտե։ Հաճախակի տենց չէր լինում, վերջին երկու օրվա ընթացքում նորից սկսվեց կրակոցները երեկոյան ուշ ժամին, հետո դա դադարեցվեց մոտավորապես 1-2 ժամ, հետո գիշերը նորից էլի շարունակվեցին։ Հարաբերական խաղաղա, բայց այդքան էլ վստահելի չի, ոչ մի պահի չգիտենք ինչ կարելի է սպասել։ Սահմանամերձ այս բնակավայրում կրակոցներ լսվեցին նաև այսօր մեր նկարահանումների ընթացքում։ Այրքի բնակիչները մտահոգված են պարբերական կրակոցներից։ 3 չի առաջոր շատ 12-ից պահամարյա պատկերացում միջև իրիկվա 5.6-6-ն կրակոց էր։ Այսօր էլ նոր երևի դուք լսեցիք, մի հատ կրակոց կար, 3 էլ կրակոց կար, մի 2 հատ, բայց առաջուր 12-ից մինչև 6-ն համարյա կրակոցներ էր։ Կրակոցներին արդեն սովորած երեխաներն էլ արդեն դրսում ոչ խաղում են, ոչ ընկերների հետ շփվում։ Ծնողներն անհանգստանում ու նրանց դուրս չեն թողնում, միայն դպրոց ու տուն։ Բնականաբար վախենում են ու ոչ մի բան, ինչ պետք է ասեն, երեխեք են առաջի, երկրորդ, երրորդ դասարանի երեխեք են, ինչ պետք է ասեն։ Դե ժամանակ տնից դուրս չեն գալիս, վախենում ենք։ Հիմա էլ, որ կրակոցները սկսվեցին, հիմա էլ շատ տնից դուր չեն գալիս, մենակ դպրոց են գնում։ Պատերազմից հետո, երբ Քելբաջարը անցավ ադրբեջանական վերահսկողության տակ, նաև մայիսին, երբ ադրբեջանական զինուժը առաջացավ նաև Գեղարքունիքի ուղությամբ, գյուղի բնակիչներն այլևս չեն կարողանում իրենց անասուններին սարեր բարձրացնել, կյանքը փոխվել է, նեղսրտում են նրանք։ Դե արոտապարզակ, խոթարկները լրի մնաց է իրանց կողմ, անասունները ռիսկ չեն են ժողովուրդ վերանցուն են կողմ, լրիվ թուրքեր կո, դու չես գիտե, թուրքեր մի անգամից կտանեն։ Իմս անե անասունը, ինը վխվխելա պահանում։ Անը տավայրեր տանել բերել ուծված։ Չէ, չէ, հեջ առատված։ Ստեմ պահանում։ Հայաց, հայաց թուրքերան են դինուստար։ Հարաստանում ենք հանե շորժա, հանե ուղղտեղ կայ վերև։ Ես սարի տակ, ընդեինք տանում, ստեինք տանում, ես յանակ տանում, էի վախ բուկ։ Գյուղից հեռացողներ կան թե ոչ հարցին, նրանք նույն պատասխանն են տալիս, ով հնարավորություն ունի, գնում է։ Ու ես կտո վազմոսնուս, ես ձենգի, ես վրասի ուժայց, ես լներ տտանց սիրետ։ Գեղարքունիքի մարզպետ Կարեն Սարգսյանը տեսախցիկի առաջ խոսել չցանկացավ, բայց ասաց, սահմանի այս հատվածում այսօր հանգիստ է եղել։ Պնդեց նաև, թե վերջին օրերին Գեղարքունիքում հայկական կողմը դիրքային կորուստ չի ունեցել։